끝났음. 해도? 누나 간호 말씀 잘하셨어요. 간호. 아빠 아빠? 아빠 아빠? 납치. 어? 아빠한테. 내 바스티브 납치 없어. 누르면. 아 오케이. 납치. 됐다네. Լսեք, փնտրեք եւ անպայման գտեք ձեր երաժշտությունը։ Ես ձեր տատիկն եմ, ձեզ խորհուրդ եմ տալիս, մի հատ չեք էլ ուզում լսեք։ Պատկերացնում եք մի օր իմանաք, որ ձեր ծնողները նախկինում գաղտնի գործակալներ են եղել։ Պատկերացնում եք։ Ո՞ւր նայեցի։ Սիրտս հանգստացավ։ Կրակեցին միշտ։ Նորից, կպադմի։ Ես ինչ պետք ասեմ։ Էդիկ ի՞նչ է։ Էդիկ ի՞նչ է։ Չէ։ Հոսը ճածա պատիկը։ Չէ։ Հոսը ճածա պատիկը։ Thank you.